Դերասանուհի Սիլվի Բարկովան, որն ամուսնությունից հետո բնակություն է հաստատել Հնդկաստանում, սպասում է իր առաջնեկին։ Դերասանուհին Instagram-յան հարթակում հոլովակ է տեղադրել, որտեղ հայտնել է, որ ունենալու է որդի։ Հիշեցնենք, որ Սիլվի ամուսինն ազգությամբ հնդիկ է, ամուսնությունից հետո զույգն ապրում է Հնդկաստանի Մումբայի քաղաքում։ Այս օրերին, սակայն, Սիլվին գտնվում է Երևանում, և փոքրիկի համար խնջույքն այստեղ էր կազմակերպված։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղ մեկ զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։